Անվտանգություն, ինքնիշխանություն, վճռականություն, դիմակայունություն։ Եվրամիությանն անդամակցություն, զարգացած տնտեսություն, ուժեղ բանակ, վստահելի դաշնակիցներ։ Ազգային արժանապատվություն, միասնականություն, համերաշխություն, պատասխանատվություն։ Օրենքի գերակայություն, անկախ դատարան, կոռուպցիայի մերժում։ Բարձր աշխատավարձ, անվճար բարձրագույն կրթություն, հասանելի առողջապահություն, արժանապատիվ թոշակ։ Հանուն Հանրապետության, քո ձայնը խորհրդարանում։ Կատարիր գնումների իդեալ համակարգիր խանութ սրահներից և յուրաքանչյուր 290 000 դրամ գնումների դիմաց ստացիր 29% զեղչ և լրացուցիչ 29 000 դրամի ապրանքներ քո ընտրությամբ։ Ամեն առավոտ այս հրապարակ մտնելիս քեզ նայում եմ ներքևից վերև, հպարտանում և զգաստանում։ Քեզ խաղաղություն ենք բերել, որ ծածանվես կապույտ երկնքի ներքո, իմ պայծառ եռագույն։ Վանաձոր, սիրելի լոռեցիներ, ջերմ, ջերմ ողջույններս բոլորիդ։ 5 տարի առաջ մղձավանջի մեջ ձեր ձեռքը պարզեցիք դեպի մեզ։ Եվ 5 տարի անց վերադարձել ենք Հայքի հրապարակ ձեզ ասելու, որ ձեր ձեռքն օդում, ձեր քվեն գետնին չենք թողել։ Վերադարձել ենք խաղաղությամբ, առողջության ապահովագրությամբ, բարձրացված կենսաթոշակով, 300 դպրոցով, 500 մանկապարտեզով, 5000 կիլոմետր հիմնանորոգված ճանապարհով, գերժամանակակից սպառազինությամբ։ Ու դարձավ մեր Հայաստանն իրական։ Քանի որ մենք ազնիվ էինք մեր նպատակներում և անսահմանափակ մեր երազանքներում։ Կալուգացի, թիմակիցներդ քեզ համար ուզում են լոռեցուն գնել՝ կոլա պեռաշկի բաժանելով Լոռու մարզում։ Լոռեցին քեզ համար գնելու է Կալուգայի տոմս հունիսի 7-ին ընտրական տեղամասում։ Ես 10 տարի Երևանի փողոցներում զգացել եմ եղբորդ իշխանության ծանր մահակներն իմ մաշկին։ Հունիսի 7-ին դու զգալու ես ժողովրդի իշխանության բռունցքը քո ծնոտին։ Քո եռագույնն ու իմը տարբեր գույներ ունեն։ Ես քեզ Հայաստան չունեմ տալու։ Այս հրապարակը քեզ Լոռի և Հայաստան չի տալու։ Մեր երկիրը դարձրել էին էս երկիր, երբ աշխատանքն ու չարչարանքը, պաշտոնն ու փողը դարձան հոմանիշ, երբ գիտնականը մուրացկան, իսկ մարդակերը ղեկավար դարձավ, երբ վերարտադրվեցին ընտրություններով, բայց ոչ ընտրվելով, երբ զբաղեցրին պաշտոն, չդարձան պաշտոնյա, երբ մեզ առան 10 000-ով, հետո էլի 10 000-ով, հետո արդեն 20 000-ով, հետո գնացին երկրից 20 հազարներով։ Էդպես մեր երկիրը դարձրին էս երկիր։ 1992-2018 թվականներին երկրի նախագահի պաշտոնը զբաղեցրած երեք անձանց, նրանց աշխատակազմերի ղեկավարների, պատգամավորների պաշտոնավարման 25 տարում պաշտոնական տվյալներով երկիրն անվերադարձ լքել է 1 089 000 մարդ։ 9125 օր շարունակ երկիրն անվերադարձ լքել է ամեն օր 119 մարդ։ Լոռու մարզի Արդվի գյուղում ապրում է 105 մարդ, Ջիլիզայում 98, Կարմիր Աղեկում 110, Ահնիձորում 115։ 9125 օր շարունակ ամեն օր դուք արթնացել ու դատարկել եք մեկ Արդվի գյուղ։ Հաջորդ օրը Ահնիձորը, երրորդ օրը Ջիլիզան։ 1 089 000 մարդու համար դուք Հայաստանը դարձրիք ճանապարհ, որը տանում էր միմիայն Զվարթնոց օդանավակայան։ Իրենց հետևից թողեցին մարդաբոյ փոսերով ճանապարհներ, որոնց վրա դուռ դնեիր պատրաստի պադվալ էր։ 10 տարի վթարային դպրոցներում նստել ենք ճկված առաստաղների տակ, տանից վառելափայտ տարել ու ցելոֆանով փակել պատուհանները, որ դասասենյակում չդողացնենք։ Փլատակներ թողեցին վիրահատվելու համար տուն վաճառող քաղաքացու համար։ Զինվորի առաջնագծի տեսադիտարկման համակարգի փոխարեն կոնսերվի ղութիկ կախեցին։ Զինվորի ամրաշինական կառույցի քարը բետոնն առանձնատուն դարձրին։ Եվ իրենց քեֆերին առաջարկեցին ոտնկայծ խմել զինվորի կենացը։ Իսկ այդ քեֆերի հաշիվն ո՞վ փակեց։ Փակեց զինվորը։ Շատերը, ցավոք, իրենց կյանքի գնով։ Օրեր առաջ Ռոբերտ Քոչարյանը Վանաձորում էր, հանդիպել էր 44-օրյա պատերազմում երկու ձեռքը կորցրած զինվորին՝ Կարենին։ Կարեն, ինչի՞ չհարցրիր, Ռոբիկ, ինչի՞ են ձեռքերս երկաթից, ինչի՞ իմ երկաթբետոնե ամրաշինական կառույցի փողը բանկային հաշվիդ դարձավ 220 միլիոն դոլար, որը դատախազությունը բռնագանձման է դրել։ 220 միլիոն դոլարը քո 7538 տարվա աշխատավարձն է։ Ռոբերտ Քոչարյան, այ բորենի, առանձնատներիդ ամեն քարը մի զինվորի կյանք ա։ Մեծ մարտահրավերների ու փոքր մարդկանց ժամանակներ էին, որոնց օղակը քաշած նռնակը պայթեց մեր ձեռքին 2020-ին։ Հետո ասեցին՝ գնացեք Սոֆիա բանակցեք, գնացին Եվլախ, եկան Երևան, երգեցին Ստեփանակերտ։ Մեզ էլ պատմականի ու իրականի խաչմերուկում առաջարկում էին պատմականը ընտրել, ուրվականը, գոյություն չունեցողը, որ հետո էլ մենք երգենք Երևան։ 2018-ը մի բանի մասին էր։ Քաղաքացու ձեռքերը հասան պետության ղեկին։ Ղեկը ձեռքից բաց չթողնեք 2026-ին։ Ու հիմա նայում ես ովքեր են մարզում սրանց համար կոլա պեռաշկի շալվար բաժանում։ Սերժի դեմը չոքածների Լոռու մարզային հավաքականն ա։ ՀՀԿ-ի պահեստայինների նստարանը դարձել ա սրանց մեկնարկային կազմը։ Քովիդի պիկ օրերին Օձունից մի քաղաքացի իջել էր Ալավերդի կապի օպերատորներից մեկի գրասենյակ, աշխատողը ջղայնացած ասում ա՝ դե մասկա դիր էլի, ասում ա՝ որ մասկա ունենայի կողքի ոսկու խանութը կմտնեի։ Հիմա սրանք են մասկա են դրել, որ իրեն չճանաչեն ու ուզում են մտնել ոսկու խանութ մեր երկիր, որ թալանեն։ Իսկ ինչ արեցին Վանաձորի հետ։ Ձեզ եմ ներկայացնում Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի, նրա աշխատակազմի ղեկավար, հանրապետական պատգամավոր Սամվել Կարապետյանի եղբայր Կարեն Կարապետյանի պաշտոնավարման 20 տարում համայնքի բալանսից մասնավորին օտարված գույքի մի մասը։ Եվ այսպես, Բաթումի 1 հասցե, մանկապարտեզի շենք, Բաթումի 10, մանկապարտեզ, Ազատամարտիկների պուրակ 1 կոտորակ 4, մանկապարտեզ, Աճառյան 6, մանկապարտեզ, Ռուսթավի 3, մանկապարտեզ, Տիգրան Մեծ փողոց, մանկապարտեզ, Վանաձորում 400 երեխա մանկապարտեզի հերթի մեջ է։ Գրիգոր Լուսավորչի 45, մշակույթի տուն, Աղայան 39, կոտորակ 2, Գուգարք կինոթատրոն, Ազատամարտիկների 25, Երևան կինոթատրոն։ Ամբողջը թվելու համար տասնյակ րոպեներ են հարկավոր, ժամանակը չի բավականացնի։ Վանաձորի Տիգրան Մեծ փողոցի մանկապարտեզի շենքը 2000-ականների կեսերին դարձրել են Հանրապետական կուսակցության գրասենյակ։ Ճակատին փակցված է ցուցանակ, վրան գրված Հայաստանի Հանրապետական կուսակցություն։ Ձեր ճակատին փակցնելու եմ ցուցանակ, վրան գրված Վանաձորի երեխաների մանկության գողեր։ Եվ դա անելու եմ այն բանից հետո, երբ շենքերը մեկ առ մեկ վերադարձվեն համայնքին։ Դատախազությունում քննվում են բոլոր 6 մանկապարտեզների գործերը։ Դատախազության ջանքերով Վանաձորին է վերադարձվել սպորտի պալատը, մարզի ամենամեծ մարզական կառույցը։ Երկաթուղայինների 32 կտոր արված այգու 6 կտորը դեռ։ Ինձ հետ քննարկումների արդյունքում վարձակալը համայնքին է վերադարձրել Վանաձորի քաղաքային լիճը հարակից ենթակառուցվածքներով։ Հիմնանորոգելու ենք, տանք ձեզ։ Քաղաքում քայլելիս իմ աչքերը տեսնում են Վանաձոր, երբ իմ մտքում այլ քաղաք է։ Եվ մենք համառորեն իրական ենք դարձնում մեր մտապահած Վանաձորը։ Ինչպես։ Ինչ ենք արել։ 8 տարում իրականացվել է շուրջ 120 միլիոն դոլար արժեքով թվով 92 ծրագիր, 47 փողոցի հիմնանորոգում, 17 դպրոցի և 7 մանկապարտեզի կառուցում կամ հիմնանորոգում, 5 զբոսայգու բարեկարգում և այլն։ Վանաձորը ոտքի է կանգնում և դա տեսանելի փաստ է։ Ավելի քան մեկ տարի ատամներով բռնած ավագանու նիստը տապալում էին, երբ սեղանին դրված էր մեկ տարվա համար 35 միլիոն դոլարի ծրագիր։ Վանաձորի զարգացումը տապալում էին նրանք, ովքեր ձեզնից քվե էին խնդրել, որ աշխատեն հանուն քաղաքի։ Ես խոստացել էի և ջարդել եմ Վանաձորի կոկորդից բռնած ատամները։ Ավագանու նիստը կայացել է։ Եվ մարզկենտրոնը կունենա 45 ժամանակակից ավտոբուս գազելի փոխարեն, 42 հիմնանորոգված փողոց քար ու քանդի փոխարեն, 150 ասֆալտապատված բակ ցեխածածկի փոխարեն, 100 նոր վերելակ չգործողի վթարայինի փոխարեն, Հայքի, Թումանյանի, Կոմիտասի հրապարակների բարեկարգում, Մաթևոսյանի, Սայաթ-Նովայի անվան այգիների, քաղաքային լճերի հիմնանորոգում, ատրակցիոն պարկի հիմնում, հիմնանորոգման ենթակա վերջին երկու մանկապարտեզների հիմնանորոգում, լուսավորության համակարգերի, կոյուղագծերի անցկացում եւ այլն։ Մանկապարտեզները անվճար դարձրինք այդ նիստում։ Սրա դեմ էին պայքարում։ Եվ վերջում, ես դստերես ծննդյանը երկար եմ սպասել։ Վանաձոր տեղափոխվելուց հետո բաց եմ թողել նրա առաջին նախադասությունները, անպատասխան թողել նրա առաջին հարցերը։ Աղջիկս, վստահ եմ կդառնաս գիտակից եւ ինձ չես մեղադրի։ Իմ ու քո անվերադարձ բաց թողնված պահերը ես փոխարինել եմ ինձ համար անգին երազանքներով, իմ ու քո Վանաձորի, իմ ու քո Լոռու մարզի, իմ ու քո Հայաստանի համար։ Քո ծնվելուց 3 տարի անց ես քեզ Հայաստան եմ նվիրում։ Զարգացող ու խաղաղ Հայաստան։ Սիրելի քաղաքացի, հայցում ենք 5 տարի ժամանակ, արդեն խաղաղության պայմաններում, քանզի դառնում են մեր երազանքներն իրական։ Աշխատել է պետք, աշխատել ու կանգ չառնել, աշխատել ու չհոգնել, պայքարել, պայքարել ու հաղթել, հաղթել պետության համար, հաղթել հանուն պետության, հաղթել հանուն պետության, փառք նահատակներին եւ կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Սիրում եմ բոլորիդ։